Ելենա Արշակյանի «Ծով աչքերի պատճառով» սերիալի նկարահանումները շարունակվում են։ Հեռուստադիտողները դիտում ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ Գոռն էլ իրեն շատ թանկացրեց, սիրում ա, բայց չի կարող միասին լինել։ Էլկա ջան, Արմանի կռիվն էիր տալիս, տեսար Գարիկն ինչ արեց, գրել են հեռուստադիտողները։ Միսակը որ մեռնի, բա ո՞վ պիտի բացահայտի, որ Էմիլին Դիանան է սպանել։ Միայն Միսակը գիտի ճիշտը։ Վերջ, հիմա Ռեբեկան հանգիստ խղճով բոլորին կասի, որ փողը Միսակն ա գողացել, գրել է մեկ այլ հեռուստադիտող։ Շատ լավ եղավ, թող Միսակը մահանա, որ Էլկայի լեզուն կարճանա, իսկ Արմանը պիտի հրաժարվի Էլկայից, որ դավեր է նյութել Սառայի թիկունքում ստոր Գարիկին ասելով։ Բոլորը կմտածեն, որ Դիանան է սպանել։ Կամ էնպես արեք հետաքրքիր լինի, կամ էլ անիմաստ մի երկարացրեք կինոն, ամեն ինչ ջրի երես ա դուրս գալիս, չլինի կինոն պրծնում ա արդեն, գրել են հեռուստադիտողները։ Ինչքան էլ ասեք իրար սիրում եք, մեկա միասին չեք լինի, Գոռ, Սառա։ Համակարծի՞ք եք, եթե ոչ, գրեք ձեր կարծիքները։